Այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունների հետ ֆուտբոլ են խաղում մեկ դարպասի վրա։ Ով էլ գոլ է խփում, դա հայկական դարպասն է։ Եւ այո, ինքը նաեւ ներկայացնում են, որ այստեղ կրողներ եւ կրվողներ չկան, հաղթողներ եւ պարտվողներ չկան, այստեղ կա խաղաղություն, որը երկկողմանի մոտեցում է, բայց այդպիսի խաղաղություն չի լինում։ Այսինքն խաղաղություն, գերեզմանային խաղաղությունը դա չգոյությունն է, իսկ մեր երկիրը, պետությունը եւ իշխանությունը նրա համար են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ապրի անվտանգ եւ այո, նաեւ ինքնիշխան եւ բնականաբար նաեւ արժանապատիվ։ Այս երեք բառերը ամեն օր հյուծվում են եւ այլևս կարելի ասել էլ տեսանելի էլ չեն։ Ասում են ավելի անկախ ենք, ավելի ինքնիշխան։ Ումից ենք ավելի անկախ։ Իրենք ավելի անկախ են այսօր այն հանրությունից, այն ժողովրդից, ով իրենց հենց բերել է իշխանություն։ Անկախ են, հաշվետու չեն միայն ժողովրդին Հայաստան։ Լավ։